Խորհրդային տարածությունը հսկելու ժամանակ նկատել ենք անօթաչու թռչող սարք, որը հայտնվում է մեր սահմանում, մեր խոցման գոտում։ Նշանակետը դիտելուց և համոզվելուց, որ գտնվում է խոցման գոտում, մենք մեր միջոցներով խոցել ենք հակառակորդի անօթաչու թռչող սարքը։ Այստեղ եմ, որպեսզի պաշտպանեմ իմ հայրենիքը, իմ հողը, իմ ընտանիքը, իմ հարազատներին, իմ ընկերներին։ Թշնամի կողմից ուղարկված ոչ մի անօթաչու սարք անպատասխան չի կարող մնալ մեր կողմից։ Նույնիսկ ահա այս ավտոմատով մենք կխոցենք նրանց։ Թշնամի ուղարկած ոչ մի զրահապատ տեխնիկա մի քանի վայրկյանից ավել չի կարող ուղևել մարտի դաշտում։ Ես 19 տարեկան իմ տարիքակից ընկերներիս հետ, իմ եղբայրների հետ այստեղ, որպեսի երևի թե վերջնականապես վերջնենք այս բազմատարի գոյատևող այս հարցին, որը չի կարողանում իր պատասխանը ստանալ։ Ահա այս պահն է եկել հասունացել, որ ի վերջո պետք է լուծվի այս խնդիրը, ու ի վերջո պետք է միանշանակ լուծվի մեր հաղթանակով և այնպես, ինչպես որ պատկերացնում ենք, որ պետք է լինի ամենալավ կերպերով։ Վստահ եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, լավ է վերջանալու և անկասկած հաղթանակը մերն է լինելու։ Զինվեք մարտական ոգով, մի մտածեք մեր մասին, մտածեք, որ լավ է լինելու, մտածեք, որ ամեն ինչ լավ է վերջանալու, վերջանալու է այնպես, ինչպես մենք ենք ուզում, միանշանակ։ Պատրաստենք, ինչքան գա, խոցենք և թույլ չտանք, որ մեր սահմանները, որը հսկում ենք մենք, հակառակորդի անօթաչու թռչող սարքերը, ինչպես նաև ուղղաթիռները և ինքնաթիռները անցնեն մեր մեջքի հետևը։ Միշտ պատրաստենք խոցելու։ Ցանկանում եմ բոլոր զինվորների անունից դիմեմ ծնողներին։ Ձեր տղան ապահով է, ձեր տղան ետ է գալու ձեզ հասնելու։ Մամ ջան, պապ ջան, հանգիստ եղեք, առողջ եղեք, այստեղ ամեն ինչ շատ լավ է, ամեն ինչ շատ ապահով է։ Հավատացեք, հավատացեք, անպայման վերադառնալու եմ, ուրիշ տարբերակ չկա, միանշանակ ես ձեզ տնալու եմ, միանշանակ հայերը հաղթանակ են կրելու, հաղթելու են։